Բարի օր, սիրելի հետևորդներ։ Այսօր պատրաստելու եմ քաղցր բուլկիներ մուրաբայով եւ կոնֆիտյուրով։ Վերցրել եմ դրա համար ազնվամորի մուրաբա եւ սերկևիլի կոնֆիտյուր։ Դուք ցանկացած քաղցրեղեն կարող եք օգտագործել։ Իսկ խմորի համար մեզ անհրաժեշտ է ալյուր, պարտադիր պետք է մաղենք, գոլ ջուր եւ գոլ կաթ միևնույն քանակով, խմորիչ, ջուրն ու կաթը պետք է գոլ լինեն, որպեսզի խմորիչը ակտիվանա։ Բուսայուղը պետք, ձու, կարակ, շաքարավազ եւ մի փոքր աղ։ Հիմա մուրաբան եւ կոնֆիտյուրը դնում ենք մի կողմ եւ սկսում ենք խմորի պատրաստումը։ Ալյուրը մաղելուց հետո ավելացնում ենք 4 բաղադրիչները, խմորիչը, շաքարավազ, մի փոքր աղ, այս բոլորը խառնում ենք իրար եւ անցնում ենք մեր մյուս բաղադրիչներն ավելացնելու։ Ձուն ենք ավելացնում։ Կաթը, ջուրը, բուսայուղը։ Հիմա այս ամենը լավ կխառնենք իրար եւ կշաղախենք խմորը։ Ստանալու ենք շատ փափուկ խմոր։ Խմորը շաղախելուց հետո շարունակում ենք աշխատանքը սեղանի վրա։ Հունցելուց հետո ավելացնում ենք փափուկ կարակը եւ շարունակում ենք հունցել, մինչեւ որ ստացվի մեր էլաստիկ խմորը։ Կարակն ավելացնելուց հետո մոտավորապես 5 րոպեի չափ խմորը հունցում ենք, որպեսզի փափուկ էլաստիկ խմոր ստացվի։ Ահա, այսպիսի նուրբ խմոր է ստացվում։ Հիմա այն կդնենք նորից ամանի մեջ, սննդաթաղանթով ծածկում ենք եւ մոտավորապես 45-ից 50 րոպեի չափով թողնում ենք տաք տեղում, որպեսզի խմորը հանգստանա եւ հասունանա։ Խմորն արդեն բավականաչափ հասունացել է։ Հիմա ինքը տեղափոխենք սեղանին, կբաժանենք մասերը եւ կգնդենք։ Այս խմորը իդեալական խմոր է ցանկացած կարկանդակ եւ բուլկի պատրաստելու համար տարբեր միջուկներով։ Եթե տվյալ պահին չեք պատրաստելու ինչ որ մի բան, ապա կարող եք այն պահել սառնարանում մի քանի օր եւ այնուհետեւ պատրաստել ինչ որ կամենում եք։ Յուրաքանչյուր մասն էլ մեջտեղից առանձնացնում է եւ ստացվում է 22 գունդ։ Կարող եք նույնիսկ որպես միջուկ կաթնաշորնել, ձվի հետ խառնում եք եւ կաթնաշորով եք պատրաստում։ Ջեռոցը միացնում ենք, որպեսզի տաքանա, եւ մեր բուլկիները
խելու ենք 180 աստիճանի տակ, վերցնում ենք ջեռոցի տապակը, յուղաթուղթ ենք փռում և բուլկիները շարում ենք իրարից որոշակի հեռավորության վրա, որովհետև թողնելու ենք 15 րոպե ջեռոցում, ջեռոցի տապակի վրա մի փոքր էլ հանգստանա, հասունանա, այնուհետև կսկսենք լցոնել։ Այսպես նորից ձգում ենք խմորը, կլորացնում և տեղավորում ենք ջեռոցի տապակի վրա։ 15 րոպե հետո հասունանալուց վերցնում ենք ծածկը, բաժակի հատակի մասով մի փոքր խմորը սեղմում ենք, որպիսի մեջտեղը փոսի կանենք։ Մեր միջուկները լցնելու համար։ Փոսիկների մեջ լցնում ենք կոնֆիտյուրը և մուրաբան, մեկական ձու ենք կոտրում, արում ենք, կսում ենք խմորին և ուղարկում ենք ջեռոց։ Իսկ ես ձեզ կմիանամ արդեն, երբ մեր բուլկիները պատրաստ կլինեն։ Սիրելին, այս առաջին չափա բաժինը պատրաստ է, տեսեք ինչ հրաշալի բուլկիներ եմ ստացվել։ Հիմա անցնենք առաջ, որպիսի բուլկիները շատ միանման չստացվեն, մի քանիսն էլ կաթնաշորով եմ լցոնելու, դրա համար կաթնաշորին ավելացնում ենք շաքարավազ, խառնում ենք իրար, կարող եք նույնիսկ մուրաբայի հյութն էլ ավելացնել կաթնաշորին, այդպես ավելի համեղ և գեղեցիկ կստացվի։ Կարող եք նույնիսկ նուտելայով էլ լցոնել, ցանկացած կրեմով, ինչպես որ կամենում եք։ Ես նույնիսկ պատրաստել եմ շոկոլադե այսպես գնդեր, սրանցով էլ կարող եք լցոնել և մնում է դեղնուցով պատել խմորը և ուղարկել ջեռոց։ Սիրելի հետևորդներ, մեր հրաշք բուլկիները իրենց տեսքով և համով արդեն պատրաստ են մատուցման, այնպես որ կարող ենք մատուցել վայելել, ինչպես թեյի, այնպես էլ սուրճի հետ միասին։ Բոլորի ցանկանում եմ բարի վայելում, բարի ախորժակ, տեսեք ինչքան փափուկ և նուրբ են ստացվել մեր բուլկիները։ Տեսանյութը դիտելուց հետո չենք մոռանում սիրելիներ զբաժանորդագրվել ալիքին, սեղմելով զանգակը, կոճակը, որպիսի բաց չթողնեք իմ նոր և հետաքրքիր բաղադրատոմսերը։ Ցտեսություն, բարին ընդ ձեզ։